Շատ բարևներ ձեզ, շատ ողջույններ, փորձելու եմ այսպես համառոտ լայվանել, ոչ շատ երկար, որովհետև կան որոշակի զարգացումներ, որ տեսնում ենք, որ վերջապես մեր հայրենակիցները ոչ միայն արթնացել են, այլ նաև ընդվզումներ են կատարվում երկրում, որովհետև կա մասսայական անվստահություն Նիկոլ Փաշինյանի իշխանությանը։ Ես հետևում էի Սյունիքում զարգացումներին և փաստորեն ստացվում է, որ ինքը այն գավառի դեպքերի կտրվածքով, Իջևանի դեպքերի կտրվածքով փորձում էր նույն ձևով վրայցրել էլի կարևոր խնդիրներ, ընդեղ ոչ մի հանցավոր արարք կատարած անց չի եղել, ոչ մի հիմնավորում իրավական չի եղել որևէ կարգի ձերբակալվածների հանդեպ, 4 հոգին են բաց են թողնվել, շատ հրաշալի ձևով նու բնակիչները աղոթքով, հանգիստ ձևով, զրույցով կարողացան իրենց այսպես ասած տեսանկյունը թելադրել Նիկոլին ու ոչ միայն Նիկոլին, այսինքն ինչ որ որոշակի ոչ կա, որը փողոց փակոցաբանություն չի, որոշակի ոչ կա, որը ինքը հայկական ոչն է, որոշակի պահանջի տեսքով դրված այս իշխանության դեմ իրենց ապիկար գործողությունների համար, այսինքն ոչ միայն հասարակությունն է արթնանում, արթնանում է նաև ճիշտ պայքարի ձևը, որովհետև մենք տեսնում ենք այստեղ ոչ մի սորսական, ոչ մի դրսի ձեռք, ոչ մի ներազդեցություն մեր քաղաքացիների քաղաքացիական դիրքորոշումն է, իրավական խնդիրների հանդեպ ունեցած որոշակի հարգանք և իրավագիտակցության դրսևորում։ Գումարած դրան ես տեսնում եմ լավ թափով արթնացող միաբան ողնդիմադիր դաշտ, և ես դրա մասին միայն ողջունելով կարող եմ խոսել։ Ես գտնում եմ, որ պետք չի գրել ստատուսներ, բայց ուր է այդ ընդդիմությունը, բայց ուր է չգիտեմ ինչ, այդ ընդդիմությունը կոնկրետ աշխատում է, և իրենք ամենա տարբեր տեսանկյուններ ունենալով հանդերձ, միացյալ ձևով են պայքարով հանդես գալիս։ Հիմա զուտ, քանի որ այսպես նստակայ տրադիցիա և որ տենց Նիկոլը մտում է լայվ, եզաբանություններ ենք արտահայտում, ենք պետք է իրա լայվը լայվով վրա երթի ենթարկենք, համարացի դրա մասին խոսամ, իսկ իրականում գեոքաղաքական դաշտը շատ-շատ ակտիվացել, իսկ դա դուր չի գալիս, իրա մեջ ֆակտորներ կան, որոնք եթե մեր ընդդիմությունը միաբանված ձևով կարողացա որոշակի գործողություններ իրականացնել Հայաստանում, մենք կարողանանք այդ ալիքին հետնել և դրանից բավականին ոչ միայն շահով դուրս գալ, եթե շահով չկարողանանք դուրս գանք, գոնե մենք մեր ունեցածին այսպես վնաս չենք պատճառի, այսինքն ես նույնիսկ այս լիքը հունարեն բարեդրա դատարգաբանություններին անդրադառնալով, միևնույն է վերջում ձեր բոլորի ուշադրությունը բերելու եմ ամենակարևոր գործառույթին, ամենակարևոր գեոքաղաքական այդ դրվածքին, որովհետև դրանից ամենևին չի կարելի շեղվել, այդ մայուս հիտո էլ, ես իմ այդ մազնագիտականում այսս դրդրդրդր այսս կալաշնիկովով քաշելու այսս լիքը անընդհատ ստիպեմ, որ ոչ ոք չշեղվի, հասկանանք մեր դիրքը տարածաշրջանում և համաշխարհային որոշակի զարգացումների այս էտապում և փուլում։ Հիմա, ինչ վերաբերվում է լիքը հունարեն բարերի արտահայտած դատարկաբանությանը, ուրեմն լսի Նիկոլ ջան, դու կներեք են բոլոր սևերի ներողություն եմ խնդրում Նիկոլին ջանով դիմելու համար, բայց ես տենց քրիստոնեական ջիգարոտ տենց բաներ ունեմ, մենք ինչ անենք, մեր պոպուլիստն է, ինքը սիրուն մեր դասագրքեր մտնելու է որպես պոպուլիստ կերպար, որի օրինակի հիման վրա մեր ավագ սերունդները, մեր հաջորդ սերունդները իրանք սովորելու են ինչպես անել այնպես, որ այսպես չանել, այնպես որ այտենց մի հատ ինչ-որ տենց տեղ տանք, համ էլ իրան մերսի ասենք, որ մենք բոլորս իրա այս ապիկարության պատճառով իրար գտել ենք, իրար հասկացել ենք, լիքը բաներ ջրի երես է դուրս եկել, այտենց երկու հատ խերկա իրան, ես դեմա մի թիկե ջան ենք ասում, ուրեմն ես Նիկոլ ջան, կորոնավիրուսի մասին քո լայվը անհեթեթություն է, առհասարակ համավարակի հանդեպ քո իշխանության դրսևորումը, ինչ որ մի պահ, երբ որ իրավական պատասխանատվության ենթարկվելուց լինեք, շատ հետաքրքիր է լինելու հասկանալ, թե ով և ինչպես ձեզ հուշեց այդ ձեր հովանավորները, ինչպիսի խորհուրդ ձեզ տվեցին, ինչպես որ տրվել է Թուրքիայի օրինակ,
որ դուք դիտավորյալ ձևով բերեք, հասցնեք մեր հասարակությունը համավարակի կատաստրոֆիկ պայմանների, ինչու այդ գործողությունները, որի մասին խոսում էիր դու այսօր, որի մասին ես խոսել եմ, երբ որ դու մարտի 1-ի հանրահավաք էիր հավաքում ու ԱՅՈ-ի արշավերանում ու ղժ-ղժ դրել էր ամբողջ ռեսպուբլիկայով, ընկել էր մետրոները, քո կեղտո ձեռքերով մարդկանց այսինքն ինչ-որ բուկլետներ էր տարածում, չգիտեմ, գրող ու սև ցավեր էր անում, ես քեզ տեղից ծովափից, ես քեզ լայվ եմ արել ու ասել եմ, թե ոնց են ճիշտ ձևով կառավարում համավարակը։ Ես հազարատ օրինակներ եմ բերել, լիքը մասնագետներ հազարատ օրինակներ են բերում։ Դուք տեղեկացված լինելով համաշխարհային առողջապահության կազմակերպության պրոտոկոլային բոլոր այսպես կառավարման մոդելներով ձեզ տեղեկացրել են դրա մասին, դուք ընտրել եք այդ պրոտոկոլը չիրականացնել, դուք ընտրել եք դա արհամարելու ճանապարհը, ինչը նշանակում է, որ դուք սաղդ գնալու եք դատարանի դահլիճով վեր ընկնեք, սաղդ, սաղ ու հատկապես այդ քո Արսեն Թորոսյանը, որովհետև պետք է ինքը ունենար այստեղի առողջապահության նախարարի համապատասխան գոտկատեղից ներքև ունեցած ուրեմն օրգանները, որպեսզի քեզ նստեցներ քո տեղը, ու ասել գիտես ինչ կա տղա ջան, քո այոն այո, քո հանրակրվեն հանրահավաք էշությունը հանրահավաք էշություն, բայց ազգային առողջապահական անվտանգությունը վերա ԿՊ-յական մեր ապուշություններից։ Ու այս այսօրվա հատկապես այսօրվա պատկերի քաղաքական դաշտի հայկական ամենաողբերգականը գիտեք որն է, իմ համար ցենտ է իսկականից ողբերգությունը, որ տեսնում ես ազգային ժողովի աղջնակներ եւ տղեկներ մանկապարտեզի իրենց մանկամասուրին որ նայում ենք, ի՞նչ է երևում, փաստորեն ամբողջ աշխարհի լրատվամիջոցները երկու ամսից ավել է, երկու ամսից ավել է խոսում են համավարակի մասին, դիմակների եւ այլն եւ այլն, սրանցից յուրաքանչյուրը ունենալով օգնականների անձնակազմ, ունենալով հսկայական ռեսուրսներ, որ պետքա կարողանար եւ պարտավորված էր օրենքով կարգի հերավիրել գործադրին իր ախմախություններից հետ պահելու եւ կոլեկտիվ ազգային առողջապահական անվտանգության մասին մտածելու, իրանք ընկել էին տեսը գրուչնոյ ուպրավլենյա Նիկոլի կողմից, եթե Նիկոլը ասում է պինցետով հեռաց ովիա, չի գիտեմ ողիով թորովիա, չի գիտեմ ինչ է այս անտերվիրուսը, իրանք ոչ դիմակ էին հագնում, իրանցից մի քանիսը հիվանդացել են, հիվանդանում են, մի քանի հատն էլ տենց սիմպտոմակիրներ են, իրանք չէին հարգում որևէ կանոն, որովհետև իրանց այս շեֆը, իրանց նախրապանը չէր հարգում որևէ կանոն, իրանց նախրապանը ասում էր կորոնավիրուսը ումշուն է, իրանց նախրապանի առողջապահության նախրապանիկը ասում էր, որ ինքը նոր է եկել հարավային Կորեայից, կարա ձեզ սաղիդ վարակի, եթե շատ-շատ վախենաք։ Այսինքն ազգային ժողովը ինքը այդքան էլ ազգային չի, այնտեղ անկախ մտածելակերպ առհասարակ չկա։ Այսօր, երբ որ այս պխմարը կենթանին դուս է եկել, ինչ որ դիմակներից ու անտիսեպտիկներից է խոսում, ալկոգելերից է խոսում, հանկարծ այդ խիար անվան, այդ հայվաններ, ես դուս հայվան եմ անվանելու, բարձրացել եք ազգային ժողովի ամբիոնից, հիշել եք, որ դիմակ պետք է հագնեք, դուք բոլորդ պատասխանատվություն եք կրելու ազգաբնակչությանը հիվանդացնելու համար այս վիճակագրական տվյալներով, բոլորդ։ Ուրիշ բան, որ գործադիրը ամերիկյան դեսպանատան պասով այսօր մի հատ ցենց տխմարագույն պրեզենթեյշնը ներկայացնում, ուրեմն երկու կետ, այս վիրուսը ուրեմն ունի երկու հետաքրքիր պահեր, կան վարակողներ եւ կան վարակվողներ, եւ ուրեմն A, մենք պետք չէ վարակենք, եւ B, մենք պետք չէ վարակվենք, հասկանում եք, այն գեոքաղաքական ռևերասները, որ ես ինձ սիրուն հերթով այդ սերիալը, որ պատմում եմ Իրանի վերաբերյալ, Իսրայելի վերաբերյալ, հակամարտության վերաբերյալ, Ռուսաստանի Դաշնություն versus Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Թուրքիայում հանուն Սիրիայի եւ Լիբիայի հետաքրքիր ուրեմն շահերի գեոքաղաքական եւ այլն եւ այլն, այս ամեն ինչը փոխկապակցված է մեր հետ այնքանով, որքանով որ մենք փաստորեն ժամանակին չենք հակադարձել այս համավարակի տարածմանը, ժամանակին եւ ռեսուրսները ճիշտ օգտագործելով մենք չենք ասացրել, մենք չենք Նիկոլենք, մենք ասելու ենք ազգի նկատիվով, մենք Նիկոլենք չենք ասացրել համավարակի տարածումը, իրենք որևէ կեր չեն դրել առողջապահական անվտանգությունը որպես առաջնահերթություն, եւ երբեք իրենց քաղաքական նեղ ԿՊ-յական օրակարգը հետ չեն մղել, որտեւ ինչպես նշեցի, այս ամենը եղել է Արցախյան հիմնախնդրի մասին։ Մեծ պետությունների տեսանկյունից իրանք պետք է արագագույնս, եւ սա միայն իմ խոսքերը չէ, սա ես նշել եմ ԵՄՀ-ի հանձնակատարը, հարավային Կովկասի գծով եւ այլ եւ այլ, մնացած են բոլոր անունները, որ նշել եմ, բոլոր տարերը, Բոլտոնից սկսած մինչեւ ամերիկյան դեսպանով վերջացրած, իրենց նպատակը դա է, ու իրենց բավական վեճի չի, մենք կհիվանդանանք, չենք հիվանդանա։
հրաշալի ձևով ԱՄՆ դեսպանատունը հասկանում է, որ մեր ազգը երբևէ չի նստելու խաղաղության նախապատրաստվի պարտված կողմի դեմ, ով մի քանի օր առաջ դիվերսիա իրականացնում հատուկ ջոկայտայիններով մեր սահմանին, իրանք հրաշալի են դա հասկանում։ Եվ իրանք անթաքույց ձևով հայտարարում են, որ իրանք այս ամբողջ թավշյա էշությունը, այս ամբողջ ֆինանսավորումը, որ իրանք ու այս մեջքը, որ իրանք ապահովում են այս թավիշին, կատարվում է նրա համար, որպեսզի Կրեմլը կամ Ռուսաստանի գործոնը առհասարակ տարածաշրջանից վերանա։ Եվ մենք ամենացայտուն իրանք կոկորդում անկած ոսկորն ենք։ Իրանք համար այս ժամանակահատվածում շատ կարևոր է, որ կոկոլը հելնի դիմակներից, ալկոգելներից խոսա, որ հանկարծ ոչ մեկ վերջկենը ոչ ոք չիրականացնի որևէ պրոտեստ, որևէ բողոք, որևէ դեմոնստրացիա, չպահանջի որևէ փաստարկների ցուցադրում, չպահանջի հրաժարական, եւ դրան էլ ավելացված այս թավշյա տխմարները, որ մի հատ վիրուսի մասին կարծիք չեն կարողանում կազմել, հա, գումարած դրան հանկարծ իրավունք էլ ունենան զինուժ մտցնել, իջեցնել փողոցներ, ու ոնց որ իրանք այդ Սյունիքում դրա rehearsal-ն էին իրականացնում, դրա փորձարկումն էին իրականացնում, ժողովուրդի ինչ ռեակցիա կտա, դրանից մի քանի օր առաջ դիվերսիան Արցախի սահմանը առաջնագծի վրա, ինչպիսի ռեակցիա կտա բանակը, դրանից մի քանի օր անց քաղաքացիները, այսպես եթե պրոտեստի են հավաքվում, ու կոկոլին թույլատրվում է, որ ինքը զինուժ ուչեցնի, հա, դրա մասին ինչ եմ։ Dear Ambassador to the United States, of the United States to Armenia, can you please comment on the illegal arrest of demonstrators that was done by Prime Minister's direct orders? Four people completely innocent of any charges. Կարասկո իրավապաշտպաններին լարես գցես հայատ, մի հատ այդ սորսականները, ուր եք սորսականներ ջան, իմ մասին վիդեոներ սարքել, գիտեք։ Որտեղ է ձեր իրավապաշտպանական բնազդը, նա շահերը պաշտպանեի քաղաքացիներ ես կոմենկոմ, որտեվ rehearsal-ի համար են, ձեզ էլ են դրա համար պատրաստել։ Դուք այդ պարարտ հողն եք, որի վրայով այսինց Ալիևը քայլելու ուզում է մտնի Հայաստան ու վերածի արևմտյան Ադրբեջանի։ Դուք եք այդ պարարտ հողը, պարարտանյութ եք, կարելի ասել մոլախոտերի, ասես բանջարը բոստանային անկուլտուրականների հավաքածու եք բաբշե սաղդ։ Իրանք փորձարկում են կատարում, հասարակությունը ինչ ռեակցիա կտա, դեսպաններով իրար պաս են տալիս, Ադրբեջանում նախկին ԱՄՆ դեսպանը, դրանից մի քանի օր առաջ Եվրոպարլամենտի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում հնչած ելույթները, իրենց ընդունած բանաձևի նախագիծը, ԵՄ էմիսարի հայտարարությունը Հարավային Կովկասի պահով, որ վարքյան առաջ պետք է լուծվի, վերջացավ, անպայման նախապատրաստենք խաղաղության, անպայման արագի մեջ, եւ որ ստատուս քոն իրանց սաղին հոգնացրել է։ Իրանի դեմ որոշակի գործողություններ են պատրաստվում տարածաշրջանում, եւ դա կատարվում է անթաքույց։ Այսինքն այնքան շատ ինֆորմացիա է հիմա գալիս, ես սկսում եմ 3 ժամ կարամ խոսամ, լրիվ բացատրեմ ինչա կատարվում Իսրայել, Իրան, ԱՄՆ հետաքրքիր երանգներում մեջ, ինչպիսին է Ռուսաստանի Դաշնության դերը այդտեղ, ինչպիսի փոխհարաբերությունն է Ռուսաստանի Դաշնությունը Թուրքիայի հետ վիզավի Իրանի դեմ պատրաստող որոշակի գործողությունների, ինչպիսին է լինելու Սիրիա եւ Լիբիայի ճակատագիրը, այս նույն կտրվածքով ինչպիսին է լինելու Արցախի ճակատագիրը։ Այս սրա համար իրանք մեզ խիարի տեղ դրած մեր վրա փորձարկումներ են անցկացնում։ Հələ մի հատ դիվերսիա արեք, մենք ձեզ տեր ենք։ Այսինքն Եվրոպարլամենտի բանաձևի նախագծում խոսվում է Ադրբեջանի պարտադրաբար պատերազմի ուղարկելու մասին, ու այսպես դուրս է գալիս ԱՄՆ դեսպանն է կորոնավիրուսի պատրվակով, բայց ֆակտիկիսկի իրանք ասում են Եվրոատլանտյան ուժերը ձեր մեջքին կանգնած են, դուք հանգիստ փորձեք, մենք ձեր մեջքին կանգնած ենք։ Գումարած դրան մենք ունենք քաղաքացիական այս անհնազանդությունների հանդեպ, այս տխմարի իջացրած զորքի գործողությունների, այս ձերբակալությունների եւ այլնի հանդեպ կատարյալ ԱՄՆ դեսպանատան լռություն, ԵՄ ներկայացուցիչների լռություն։ Ինչի եք լռում, վախում եք, ատեղի հայ երեք եք, որ աշխատում եք, դուք հարցեր չեք ուզում, դա ձեր մեջ հայն է խոսում, թե որ մտնում եք ուրիշ երկրների դեսպանատները, այնտեղ նորմալ դարձած ձեր իտալացի, ֆրանսիացի, ինչ որ ամերիկացու կայֆերի մեջ եք ընկնում կամ անգլիացու կայֆերի մեջ եք ընկնում, դրանից մենք ո՞նց ենք փրկվելու։ Մեր վրա կոնկրետ էքսպերիմենտ են անում, ու ամենա անբարոյականությունը, որ ԱՄՆ դեսպանատունը կարեր անել, ունենար այս սենց ապիկար թավշյա իշխանություն, որ բերես զաստավիտով մեր երկրի վրա, մեր վրա պարտադրելը, որը մեզ տանի դիտավորյալ ձևով, տանի կորոնավիրուսի կործանարար ճանապարհով, կակոնիբուտ ինչ-որ 5 միլիոնի, չգիտեմ քանի միլիոնի դիմաց, հա,
որպեսի ձգձգվի իրավիճակը, որ այ հենց այս հունիս-հուլիս այս պատուհանում, իրանք Արցախյանի հիմնախնդրով որոշակի հանդիպումներ Կոկոլի, Ալիևի միջև, չգիտեմ այնտեղ արտգործ նախարարությունների միջև կազմակերպեն, արագի մեջ սղղցնեն, ստորագրեն, ու մենք իրավունք չունենանք նույնիսկ ցույցարարություն անելու. Մենք նույնիսկ գումար չունենանք, հաց չունենանք, սնունդ չունենանք, գործերը սաղ կանգնած լինի, որ ոչ մեկ չընդվզի, որովհետև 97-ին ինչքան է սոված էինք, մենք մեզ ոչ մեկ չէր կարա ասել նստեք, հանգիստ նստեք տներներդ։ Չէ, սաղ քաղաքը սաղ երկիրը դուս եկավ, Լևոնին ասաց, արա դու ես, որ փուլայինով հանձնես, խի դու ես ես հաղթել բերել, որ մի հատ պետք է հանձնես։ ԱՄՆ-ն էլ, այս Եվրոատլանտյան այս մասով կեն, Թուրքիան, Ադրբեջանը հատկապես, իրանք այս ձևով չակերտավոր ասած մեր տեսանկյունից, մենք չակերտներ կդրենք, իսկ իրանց համար չակերտներից դուրս է դա։ Իրանց սխալներն են շտկում, նախկին պատրիազմներում գործած սխալներն են շտկում, ու այդ երևումը Ալիևի վերջին ճառերից, որոնք ցանկացած իրան հարգող Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որի փրթե փողոցափակել որպեսի հզոր պետություն ունենա, պետք նստի կարդա Թուրքիայի պաշտպանության նախարարության կոչերը, պետք նստի կարդա Էրդողանի հայտարարությունները, պետք նստի կարդա Ալիևի հայտարարությունները, բա պետություն եք ուզում, բա ուժ ո՞նց պետք է լինի։ Ինչքան էլ ատեք այս նախկինների ասենք, դուք հասկանում եք ինչ է կատարվում։ Կոնկրետ մենք իրար միս ենք ուտում, իսկ իրանք հանգիստ հետամուտ են լինում իրանց նախագծերի իրագործմանը, հանգիստ ձևով, ու այն, որ Գերմանիայի արտգործ նախարարությունը ոչ լեգիտիմ հայտարարեց Արցախի ներկայացուցչին, Գերմանիայի Հայաստանի Հանրապետության դեսպանատանը նստած Արցախի Հանրապետության ներկայացուցչին, այսինքն ապտակ էր դա ամբողջ Արցախի անկախության կարգավիճակի վերաբերյալ մեր ամբողջ պայքարի, մեր ամբողջ լոբինգի, որտեվ դա է Եվրոմիության տրամաբանությունը ներկա պահին, ու երբ որ իրանք հուշք ու պատասխան չեն ստանում թե Թուրքիից, թե Հայաստանից, թե Արցախից միացյալ ձևով, այդ նշանակումը, որ մեր այս լինյան, այսինքն պատկերացրեք, ես մենք բանակ ենք մեծ, Թուրք, Հայաստան, Արցախ, ես կանգնած ենք, բան չի, հետևակազորը, հեծելազորը, նետաձիքերը, բաները, իրարից անջատ են, այս իրեք յունիցները, իրարից անջատ են, ես առանձնացրել են, հերթով այսպես խփելու են, սատկացնեն։ Ես այսօր կստացի մի բան կարդացի, եթե կարող եք բան արեք, ինձ ուղեք կամ հղումը դրեք, ինչքան հասկացա Արցախի Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանը ինչ-որ ստատուս է գրել, կամ ինչ-որ նորություն կա, որ ինքը ասել է, որ Արցախի տոլի պետական գործիչները, թե Արցախի ներկայացուցչություններում նստածները, պատին չպետք է կախեն Արցախի Հանրապետության նախագահի նկարը, այլ ինքը ասեն ժեստ է անում, որ ես պոպուլիզմ եմ համարում, որ Արցախի ազատամարտում զոհվածների նկարները կախեք։ Ես դա նիկոլիզմ եմ համարում, որովհետև մեկը մյուսին չխանգարա, պարոն Հարությունյան, то есть ի՞նչ խանգարում, համ ձեր նկարը կախվի որպես Արցախի Հանրապետության նախագահ, համ էլ Արցախի համար կյանքները տված զինվորների նկարները խանգարում եք իրար։ Լավ, եթե ուզում ես իրանցը վերևը կկախենք, ներքևից ձեր նկարը, այս ի՞նչ թազա քվուրքիաֆառը, անկախության կարգավիճակի անկումա, սուբյեկտայնության իջեցում Արցախի Հանրապետության, մեկ դոժ տակ սախսպուրկով, չգիտեմ ինչ, դու կտաղ ինչ-որ Նիկոլի հետ կայֆերի մեջ եք մտել, ով է ձեզ վախացրել, միա տասեք իմանամ, ով է վախացնում ԱԳՆ-ին, Արցախի Հանրապետության ներկայացուցիչներին, ով է, այն տառականը, հիմա դուք եկա ձյաձեր ընդնստած, ես տես պտի ասեմ, այդ տառականի հետ ինչա պետք անե, ինչ է կտենց հայտարություն անում, դրա կարիքը կա առհասարակ, թե բա վայ իմ նկարը մի դրեք, ես ոչինչ բան սենց էլի, դրեք այդ զոհված նկարների, Արցախի Հանրապետության նախագահ եք, չէ՞ ուզեցել դառնալ եք, բա նկարը կախեն կյանք, ո՞ւմ նկարը պետք կախեն, ի՞նչ խոսալու ձևա։ Ուրեմն Թուրքիայի բոլոր դեսպանատներում լինի Հյուսիսային Կիպրոսի Հանրապետության այսպես կոչված ներկայացուցիչ նստած ՀԿ-յական ռեգիստրացիայով, ու այդ սա հոգե է, բայց ինչ ամյա Գերմանիայի արտգործ նախարարությունը փշտարեց, վախեցանք, այս ինչ վիճակ է, այսօր է գնում։ Ես ուզում եմ հասկանամ, այսպես բան եղել է, որ ես կարդում եի, առավոտ այնքան բան եմ կարդում, ֆիքսվել է ուղեղից մեջ, եթե այսպես բան կա, խնդրում եմ հղումը կոմենտներում գրեք, որտեղ սա աններելի է։ Այսօր ուրեմն անգլիական Guardian-ը անդրադարձել է մեր սպայի գործին, Սաֆարովի ձեռքում քնի մեջ մորթված սպայի գործին, որտեղ իրավապաշտպանները, իսկական իրավապաշտպանները, ոչ սորսական, ոչ դանչիկներ, մանչիկներ, չգիտեմ ինչիկներ, հա, կոնկրետ հետամուտ են եղել, օգտագործելով ճիշտ լոբիստական այսպես ազդեցություններ, ճիշտ իմաստի մարդու իրավունքների, ուրեմն իրավապաշտպանական որոշակի եվրոպական կառույցներ, նրանով, որ իրանք պահանջում են, որ Սաֆարովը պետք է անպայման ենթարկվի պատժի, լինի Ադրբեջանում, լինի որտեղ, և մաքսիմալը իրան անպայման արտահանձնեն Հունգարիան կամ մեկ այլ պետության,
որովհետև ինքը հերոսի կարգավիճակով Ադրբեջանում, փաստացի խախտումը այն խոստումը, որը տվել էր Ադրբեջանը Հունգարիային, այսինքն այդ անասունը պետք է գնար բանտը փդեր, պետք է նեղեր։ Հա, իրանք ասում են, որ հունգարական բանտից հանում եք տանը ադրբեջանական, հանը բերը հերոսը սարքել։ Ինչ որ Նիկոլ ջան, ինքը չի պատրաստվում, չէ՞, խաղաղության։ Ինքը ինչի՞ հերոսի կարգավիճակով ապրում։ Ինչ շատ հետաքրքիր է այս process-ը ինչ կլինի, ու շատ հետաքրքիր է, որ Guardian-ը երկու տարվա խամաճիկություն անելուց հետո մեր Թավիշի հետ, Guardian-ը շատ հետաքրքիր ռեսուրս է այս առումով, ինդիկատորային առումով, ինդիկատորային ֆունկցիա իրականացնելու առումով, որտեվ այնտեղ Կոկոլ ջան, քո անունը նշված չէր կյանք։ Այնտեղ նշված էր Սերժ Սարգսյանի հայտարարությունը 2017 թվականին կատարած եւ հղում էր կատարված Հայաստանի Հանրապետության նախագահ այն ժամանակվա Սերժ Սարգսյանի հայտարարությունը, որ Սաֆարովին բանդ չնստացնելով Ադրբեջանը ապակայունացնում է ամբողջ տարածաշրջանը։ Դու ես ամբողջ ընթացքում քանի անգամ ես մատը դրել Թուրքիայի Ադրբեջանի կատարած գործողությունների կամ հայտարարությունների վրա եւ ասել, որ սա ապակայունացնում է տարածաշրջանը եւ տանելու է պատերազմի, որտեղ այս արգումենտները, երբ որ դու դնում ես լոբիստական դաշտը, լոբիստական դաշտը, որից դու ունես, մենք յոք հակատարությամբ չենք զբաղվելու, որտեղ մենք խիար մեռնում ենք, այդ որ դու դնում ես այնտեղ, դա նշանակում է, որ այդ անտեր անասունը, եթե նորից դիվերսիոն գործողություններով գալիս առաջնագից անցնում, այն ժամանակ դու հանում փռում ես այդ խալին, որ սարքել ես, ասես զորներով քայլել, ասես սաղ շարել ես բոլոր դեպքեր, դու ասում ես, որ տեսեք, ինքն ասա արել, իր այս գործողություններով ինքը պատերազմը հրահրել, ինչի հետևանքով դու ապացուցում ես, որ դա պատերազմական ագրեսոր կողմն է, ինքը հարցակում է գործել, քոնը պաշտպանական մարտա, Իրանը հարցակողական, ու ըստ այդը ծնվում են օրինակ Վիեննայի, Ժնևի, Սանկտպետերբուրգի պայմանավորվածությունները, ըստ որի նշանակում աղբեր, առաջնագծից միթի զառած չես գալ, ջոգի։ Այդ սա հետաքրքիր ձևով 20 տարի գործվել է, ու Եվրոպան ու թեկուզ Ռուսաստանի Դաշնությունը որոշ առումով չեն կարողացել կզսնեն մեր նախորդ իշխանություններին, ասելու կոնկրետ դիվանագիտական աշխատանք, դու ինչով ես զբաղված։ Ավելին ասեմ, այսօր հունական մամուլը գրում է այն մասին, որ թուրքական մամուլը այն օրը, երբ որ Տրամպը շատ մանրամասն հեռախոսազրույց է ունեցել իր օրթաղ Էրդողանի հետ, որտեղ Էրդողանի հարաբերությունները Պենտագոնի հետ փչացած են, ՊԴՊ-ի փչացած են, կոնգրեսենատը փչացած են, բայց ամենակարևոր Տրամպի հետ փչացած չեն, ինչպես որ նաև Ալիևին է, որտեղ Տրամպի հետ փող նախոսում կյանքի մը այդ ժամանակներում են ապրում։ Երկու փողով աղբերները իրար հետ խոսած ժամանակ նույն օրը թուրքական մամուլը հոդված է գրում, ասում է, որ իրանք ունեն դիգիցին վախեր, ըստ որ իրանք մտածում են, որ Հայաստանը հենա հապկանի Արցախը կուտի։ Ոնդեղ մի հատ հետաքրքիր պարագրաֆ կա։ Երբ որ դու այդ կորոնավիրուսի այդ թատրոնը, որ մենակ այդ սենյակում նստած այդ նամորդնիկ ռոժիտ գցած ընկած դեբիլ արտահայտություններ ես անում ալկոգելի մասին, որ դու պետք աներ 3 ամիս առաջ, հա, դրանից կտրվի, մեկ ապալյուբոմ դու կնի կտայջսեք մտնում, այդ հոդվածը գտնում ես, կնգատ խնդրում ես, որ թարգմանի։ Ոչ թե լոբի մակրողի լեզվով, այն որ ինքը գնում է Շվեյցարիա մուծվում է բանկերում Մեսյանեն, այտենց այդ դերի մեջ մտեկվա, մի քիչ այդ տեսանկյունից էլի, այդ աուրայով այտենց մտեք կարդացեք, որտեղ այնտեղ հետարքիր պարագրաֆ կա, որի մասին ես պրոստը անռելի զանգակատուն կարգավիճակով այնքան եմ խոսացել, Սիրիայի հյուսիս արևելքը, Պաղեստինից կոխելով, այսինքն գթալով, այսինքն կոխելով, որտեղ էս ծամում ենք, էս ուտելիքա, դիսի սոլիդ ֆուդ, քեզ կաթից պետք է կտրվել, արդեն պետք է մսեղեն, բանջարեղեն, չէ՞, կոնգրեսս կերցնում է։ Ու դուք ասում եք, ինչ է այս աղջիկը Սիրիայից խոսում, ինչի է քրդերից խոսում, քանի անգամ եմ չէ ներկայացրել, որ Թուրքիան իբր թե պայմանավորվում է խաղաղություն այս կոմենկոն, հետո սադրանքը կազմակերպում հյուսիս արևելքում Սիրիայի, հետո ասում է, ես այնտեղ ունեցա անվտանգության խնդիր, դրա համար ստիպված այս ամբողջ բանակով գումարած 3 ահաբեկչական խմբավորումներով իգիլական մուսուլման եղբայրների գաղափարախոսության, հա, ես ուրիշ ճար չունեի բացի մտնելու ու այնտեղ խաղաղության աղբյուր օպերացիան իրականացնելու, որի հետևանքով 400 000 թուրքերին ոչ հաջող ազգաբնակչություն տեղը հանվում է, կոտորվում է, հեռանում է, իգիլականները իրանց կնանիկով, արեմներով, երեխեքով, Էսյանով, Էյանով գալի պալատքի կխփում են, դառնում են բան, Սիրիայի թուրքական դիասպորա, քո սիրած, քո ասած Ղարաբաղի ադրբեջանական համայնք։ Այդ հոդվածը որ բացես ու հասկանաս, թե ինչի է հունական մամուլը գրում թուրքական մամուլի մասին, թուրքական մամուլում գրված Հայաստանի որոշակի գործողությունների մասին, այնտեղ ես մի հատ պարագրաֆ կտենաս ու կհասկանաս իմ այս 1.5 տարվա չքնելու աղբյուրը։ Այնտեղ մի հատ այսպես պարագրաֆ կա, այնտեղ ասում է, որ բանից պարզում է ակազիցա, օդու պտտվող լուրերի համաձայն, ուրեմն
Լավ, մաքրենք յանք։ Ուրեմն, այնտեղ գրված է, որ Ղարաբաղում ակազվիցը քրդական կազմավորումների ներկայացուցիչներ են եկել վերաբնակեցվել, որոնք թուրքական անվտանգության տեսանկյունից համարվում են սպառնալիք իրենց խաղաղությանը, բարոյությանը եւ զարգացմանը, բլա բլա բլա։ Հիշում ես, որ ես քեզ պատմում էի, բացատրում էի այսինքն շիվար շիվ տերևարտերը, որ Եվրոմիությունը խաղաղության աղբյուրը, քանի այնպես մարդասիրաբար Թուրքիան խաղաղասիրաբար քո կնգա Էմինեի խանամին գրած նամակի համաձայն քշեր ասել էր Մարջանը, որ քրդերին հայրին ես դինեմ բանդագս ուստեղան սանու քիչից փշի փշի sense բան ալկոգելեր տուր մասկաներ տուր բան տենց չոլերն են ինքն իրանք մանգալու sense անպայման ինձ ֆիլտրացիայի բանի մասին մտածենք բան այտենց տեղահանում առաջ ժամանակ իրանք կյանք Եվրոմիությունը դուս էր եկել էլի մարդասիրական մի դարանոց երկու դար առաջվանից Ռուբեն Սևակյանը ուժ Եվրոպան են պորնիկը որ գրել էր սիրուն ճիշտ էր գրել որտեվ այտենց այդ կոկորդի լոսի արցունքներով բան ասում օյ բայց ոնց կարելի է ժողովրդին ես տեղահանանել սպանել բան հիշում ես մի հատ էլ հայ կնոջ էին մորթել 11 ժամ չարչարել էին հետո քարերով խփել էին սպանել էին ու իր անունը քո կնիկը չգիտի ինքը չի կարծում որ այդ կինը խիզախ կին է իր կարծիքով լուսիկն է լուսիկ ծակտրուսիկն է խիզախ կին մա դուք բավեշտ այտենց բան եք էլի չորքոտանում մտածելա կերպ ունեք բավեշտ Ուրեմն Եվրոպան երբ որ այդպես ստից զռում էր, ես ասացի, որ այդ Եվրոպացու զռալ է, ինքը ոչ մի լեգիտիմ բան չի գտնում։ Լեգիտիմը այն էր, երբ որ ՆԱՏՕ-ն հավաքվեց ջաջերով, դրանից մինչ 4 օր հետո։ Սա ջաջերով ՆԱՏՕ-ի հավաքվեցի, դուս եկան։ ՆԱՏՕ-ի այդ հանդիպումից առաջ Կիրակի օրը այդպես Պոմպեոն հելը թռել էր Բրյուսել ու ասել էր, Turkey has genuine security concern, legitimate genuine security concern. Այս ֆորմուլան սիրում, ասենց ոնց է քեզ ասում։ Դե A մենք չպետք է վարակենք, B մենք չպետք է վարակվենք։ Այդտենց դլասոբը տուպի, հետո տուպոյների մոլոցրելա ՆԱՏՕ, տանտեր հայվանան ասում է, հա գնում ընդեղ ասում է, ցենց ձևակերպում եք տալու։ Ձեր քաղաքական մաղակական ձևակերպումները ընդեղ չի գնամ ձեր Ստրասբուրգներում, Բրյուսելներում, Մեսյանեին։ Այս դեպքում կասեք, որ Թուրքիան ուներ իրական ուղակի անվտանգության սպառնալիք, որը օրինականացնում է Թուրքիայի գործողությունը առայն, որ թուրքական բանակը դուրս է գալիս Թուրքիայի տարածքից կապիչ կյանք։ Հատուկ ծառայությունների դիվերսիայով Սիրուն ցիխի մտնում է հյուսիսարևելքից, հետագայում նաև հյուսիսարևմուտքից ու սկսում է տանայնանալ յաթաղան, բայց կալաշնիկովով, դրոններով, սամայլոտներով, բանտած кайֆերով, հասկացա՞ք։ Ու ես այն ժամանակ ինչ ասացի։ Ասացի, որ այ այդ genuine security concern-ը, այդ զրուկն է, that is going to come and bite your ass, հասկանում ես։ Ես է կոնգրետ բացատրել եմ, որ այս տրամաբանությամբ արդարացվումը Թուրքիայի գործողությունը սիրեմ, որտև այդ սաղ նավթի գազի տրուբեկը բան ես կանում, որ սենց Ռուսաստանի տարածքը ամբողջովին շրջանցելով պետք է գեղեցիկ, ուրեմն Կասպից ծովի նավթերը, գազերը հավաքեն այդ տրուբեկով բերեն, անցկացնեն Ադրբեջանից Թուրքիա, վերև հանեն Եվրոպա, Էսիանեյան։ Թուրքիան այդ ռազմական գործողությունները Ամերիկայի ազգի խաթեր համար իրականացնելով, ուրիշ ճարչ ունենալով, ինքը գին է ուզում, իր գինը հողն է կյանք, այնինչքան որ դու սիրում ես հող տալ, ինքը դա չի սիրում հող տալ, ինքը լինում է սիրում հող վերցնել, որտեղ քո նման տվողի է գտել, որ ամեն տվող հելնում քչը կնգնում է, տվողից սաղ վերցնում են կյանք, հասկանում ես, ոչի բան հետ չեն տալիս։ Ջոգիր ոնց է, դաժե փող չեն տալիս, ուրիշ բան են տալիս։ Ու տենց հետո ստացվում է, որ սաղազ գտարին մեկ հավաքվում է, ողբում է, լացում է, խաչքարը դնում է, օյ մեզ կոտորեցին, թուրքներ մեղավոր, ռուսներ մեղավոր, այս кайֆերը։ Հիմա այն հոդվածը, որը գրել են հույները, հղում անելով այն հոդվածին, որը գրել են թուրքերը այն օրը, երբ որ Տրամփը ու Էրդողանը պաչիկ-պաչիկ խոսակցություն էսյանայի, այնտեղ ասվում է, որ ակազվիցը, այս հատուկ դլասոբը տուպիխ մեկել են ձյաձյա, որ ասում է իմ նկարը մի կախեք պատին, որ Ղարաբաղի տարածքում ապրում են, բնակվում են քուրդ տերորիստական կազմակերպությունների ոչ միայն ներկայացուցիչներ, այլ տիպո համայնքներ։ Հասկանում եք։ Բայց մենք այտենց բաներ չունենք, չէ՞ Արցախում, բայց իրենք կարող սարքեն։ Որովհետև Սիրիայում էլ այդպիսիները չկան։ Ավելին ասեմ, Արեք Հարությունյան ջան, քեզնից ավելի ջիգյարոտ, ավելի սենց թափով տղեկ են եղել քուրդ առաջնորդներ Սիրիայի հյուսիսարևելքում, քեզնից սենց լավ թափով ջոգիր, ոչ միայն հանքարդյունաբերություն Մոսկի Արցախտեսյանը, այլ կոնկրետ նավթ գազ։ Այն որ ուզեցել են Ասադին ծուցանին ամերիկացիք, եկել են այդ քուրդ առաջնորդներին, օրթացրել են, քիլվացրել են թուրքերի հետ, այսինքն պաչիկ-պաչիկ ասել են, ահա, ուրեմն Էրդողանի փեսու
բեռնատարները գալիս են, չուկ-չուկ-չուկ-չուկ, հասնում են Սիրահյուսիս արևելքի նավթային պաշարների հորերի կողքը, որտեղ կանգնած է դոբլեսն ամերիկանսկա արմիա, վայինը դեմոկրատի and human rights, հա, անդեղից սենց ծյուտյուտյու, տրուբեքով քաշում ենք, լսում ենք ես գրուզավիկների մեջ, ուղարկում ենք M4-ով, M5-ով, չերեզ, ոպշեմ, ընդեղ ներքևներով, բան, իջուսնում ենք կամ Իսրայել, ընդեղից, ապորին, կամ հանում ենք միջերկրական ցով, ընդեղ սև շուկայում, տիտիտիտիտ, լիքը փող է գալիս, այդ փողից մի քիչ զենք ենք առնում, տալիս ենք տերորիստներին, Թուրքիայի սիրած ազիզ մուսուլմանի եղբայրներին, նարկոտիկներն ենք առնում, սպառազինությունը, թազա իգիլականներ ենք առնում, իգիլականների համար թազա կնանիքի ենք առնում, թազա կնանիքի համար թազա ծննդաբերական ենք դնում Բանասյանի են, հանուն Ղարաբաղի ադրբեջանական համայնք սլաշ Սիրիայի թուրքական դիասպորայի, այս кайֆերը ձեզ է տարանքում քուրդ առաջնորդներ ջան, այս քո տոկոս ենք տալու, այսօր էս տոկոսի բազարն է գրզոյան նման բան է, ցենց ֆարմի ռավանյանը իրաց թվում է որ հեսա իրա ջայջեն դառնալու բան էլի, չեք դառնում ժողովուրդ ջան, քուրդն էլ հայն էլ հույնն էլ Թուրքի համար յաթաղանի ապրանքա ջոգի, հիմա դες մի 4-5 տարի քեզնից ավելի ջիգարոտ ավելի էս թափով քուրդ տղե ստացել են այդ փողը, կերել են. Okay, կարող անտեղ ինչ-որ զենք մենք իրանց բան, հետո բայց, Թուրքիան երբ որը տենց մտնում է իր genuine security concern-ով սկսում է գյուլոցին տեղահանոցին Ասյանեյան, որպես ինչ-որ տենց գա, ինչ-որ տենց համաձայնության բան քրդերին, ասում է, «Էս-էս առաջնորդներին ինձ տվեք, էլ չեմ խփի, էլ ձեզ տներից չեմ հանի, էս մի գեղն է մնացեք ապրեք»։ Ու քո նման ազս տղեկին հանձնել են, համի նստել են թուրքական բանտում կյանք, դաժե բլոթ խաղալ չեն կարում, ես դաժե կասկածում եմ, որ իրանք նստած դիրքում են, նստած ջոգում ես, այդտեն խուցվա վիճակ է իրանց մոտ, ջոգիր, ու այդ նույն պլանով ձեր հետ են գործելու, որովհետև Եվրոպայի նատոյական զորքերի սիրուն դոբլեսն է ամերիկացու գեներալի կարծիքով չի կարելի Թուրքիային նեղացնել, Թուրքիայի ինժիրիլի գբազանդամի բան է, որտեղից ԱՄՆ-ը իրականացնում է իր ամբողջ օթուժային օպերացիաների 70%-ը, ամբողջ մեր ձոր արևելքով, ամբողջ կենտրոնական Ասիայով, այս են տարածաշրջանն է, որի վերաբերյալ անցյալ շաբաթ, ցենց սիրուն-սիրուն Թրամփի նախընտրական շտաբի ղեկավարները բերել են ազգային անվտանգության ռազմավարություն թազակազմած, դրել են Թրամփի սեղանի վրա, ասել են այն նարնջագույն մազերով ջաջա ջան, ուրեմն պարզվում է, բանից պարզվում է, оказывается, Արցախի հարցը են լուծում այս կյանք, այս սաղ մերձկասպյան ամբողջ տարածաշրջանը մեծ բանից սկսած է, կենտրոնական ասես սկսած մերձավոր արևել, սաղ լինելու է, սաղ դառնալու է խաղության, զարգացման եւ ստաբիլիզացիան, զիբելության, ոչմ սենց մի հատ օրրանա դառնալու բան էլի, տիպո հենց հիմա հենց այս նմուտին ախպեր ջան, ծզվեց զաստավիտով պետք է Ղարաբաղի հարցը լուծել տաս, ես այն օրը մի հատ լայվ եմ արել, այդ օրը կարծեմ դու էլ ղժղժալով էր զբաղված, ինչ որ սենց օրո բոմբա, որտեղ Միքայել Մինասյանը վիդեո էր արել, ասել որ դու մաքսանեգությամբ ես զբաղվում ու դու դրան դեմ ոչ մի բան չունես, որովհետև չես կարող ունես, ասա ռուսները քեզ կոնկրետ ոչ մի գաստուկ ես ծամելու, զբաղվում էր այդ օրը, բայց այսպես բան կար, ես այդ օրը սիրու պարալելները քաշել եմ Պաղեստինյան խնդրի հետ ու Արցախյան խնդրի հետ, որ միևնույն ժամանակ գնումա ճնշում այս երկու հիմնահարցերով, մեկը մերձավոր արևելքի հարցը լուծվի, մեկն է այսպես կոչած Մերձկասպյան ընդհանուր այդ նոր ազգային անվտանգության ռազմավարության գեոքրաքականության շահերից ելնելով ջոգիր կյանք, այդ նշանակում է, որ մենք պետքա դեբիլ չենք, այսինքն եթե Պաղեստինցիները Սաղարաբական համայնքով Սաղարաբական լոբիով գնում են նարնջագույն մազերով ջազին, ասում են կյանք, այսինքն այդ էլ էլի շնորհ, որ կարաս իրա մոտ գնաս իրան ինչ-որ բան ասես, որտեղ դու դրանից չունես, ասենք վաբշետը, ու Guardian-ը այսօր Սերժ Սարգսյանի անունն է վաբշետը գրում, որ քեզին սազզվել են, ոբշեմ, anyway, արաբական լոբին գնում ան դիտյու, ասում են Տրամփ ջան, կյանք ջան, ցավը տանը մեռը սրտի, ախպեր էս բան, էլի, արի, արի էս հարցը, հոկտեմբերին խոսանք, նոյեմբերին ընտրությունները տեն, ձեր ամերիկացիք այսօր հիշողությունները 3 տարեկաները խոյ ասենք մատերը դնում է Շտեպցելին, ասում է չի կարելի 2 ժամ հետո թազուցա դնելու, նորից պետք է ասես բան, հիմա ասում է դնես ես Պաղեստինյան հարցը ես դալբիտով մերձավոր արևելքի վրա բանն է Հորդանանի թակավորը մեջտեղ գցում, Իրանի պարլամենտի ինձ անվտանգության բանը կոմիտեն ես մի հատ Իսրայելի դեմ օրինագծի նախագիծա դնում Էսյանեյան դեմ, ասում է Տրամ ջանալու մի հատ նա Էսյանեյան, ասում է դրանք միջև գա հոկտեմբերը բան, հա ասում է մորացած կլնեն այս քոսոնց մերձավոր արևելյան խնդրի լուծումը, թռնի այսպես ջոգիր, հիմա անես պետք է անես, անես վախծես լուծես, ասենք հոկտեմբերին ցիպը լուծեցիր, իրանք որ նոյեմբերին գնում են ընտրության, այդ հենց թարմ հիշողություն է, իսկ ցենց արդեն մարինան դեղած բնդեր մի մերձավոր արևելք սախկյանքի միսկերել են բանով հիշելու, հասկանում ես, արաբական լոբի խիա է տանում, այնտեղ բացատրել են, բայց լյասո բտուպիխ ասեմ մեկ է պոզնի խելի, ես քեզ բացատրում եմ, որովհետև սեպտեմբերին քթավշա լեզվով խոսամ, չէ՞ տենց լիքը դուբինաներ ես ավակի չորս կողմը, կալբասն էլի ձևով խոսամ, սեպտեմբեր ամսին կյանք, ուրեմն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական հինգ անդամները
որոնք քո գոյության մասին առհասարակ հասկանում ես, ուրեմն հավաքվելու են ու վերաբաշխեն, ասենք, ռեսուրսային, կառավարման համակարգերը իրար մեջ, ջոգիր զոնները, բաները այդպես բաժանում են։ Ուշում լրիվ քրեական ենթամշակութային կայֆերի մեջ մտավ, բայց կոնկրետ ես փողերով, բաներով, ցուցի դիվանագիտական կորպուսներով, բաներով։ Այսինքն արաբական կողմը հասկանում է, որ այս ամեն ինչը կատարվում է դեպի սեպտեմբեր այդ հանդիպումը տանող այդ բանակցություններին ընթերցաջ, որտեղ ի տարբերություն քո դուրակության ոչ մեկ չի պատրաստվում հակառակորդ կողմին նվերներ անել ջոգից։ Հալի մի բանը գերի մերի են վերցնում ինչ-որ բաներ, հասկացա, համար իրանը խաղիր է տալիս, իրանը նավտ է ծախում Վենեսուելային, ամերիկանին լսում տղես, ալիս բրնի, արա, հես բրնը սատ կսնելու եմ, գնում եմ պատերազմ քո դեմ, ասես բաներ են անում, ջոգիր կայվ, ես կայվ բան է, որ քեզ փորձում են խփեն ու դու իրանց խփում ես, ոչ թե կայվ բան է, ես գիտեմ դու կյանքում երբեք չես փորձում, ինչ-ս տակից, մակից բան, սենց հետերից գնացել ես ռագատկով, սենց ճուկ այս ինձ մերցեն, ես բզին այս սենց պրովոլկով միած սենց բան, էլի, հետո հենց վրացել են, որ քեզ խփեն, ասեն, ոյ, ոյ, նայեք, իրանք սպանելու են, ես այդ ծելու են, սա նիվես վառելու են, ես անեի, ոբշեմ, քեզ մի քիչ այդ կողմից, այդ տղամարդկության առումով քեզ լիքը տրեյնինգ է պետք եղել, բայց չես ունեցի, ինչ անենք, ցավը տանեմ, լիքը մարդ, լիքը բան չունի իր ուզած բաներից, կամ էստի հարց առաջում դու ոբշե տենց բան ուզել ես ունենաս, թե չէ, ես չեմ կարծում, anyway, կյանք ջան, ուրեմն sense, իրանք հասկանում են, որ ոչ մի նվերներ չեն տալու, իրանք հասկանում են, որ ավելի հեշտ է հոկտեմբերին արդեն այդ վերաբաշխումը որոշ չափով ինչ-որ սահմանումներ տրված էս կորոնավիրուսը ումշուն այս վիճակները հասկացած, ով ինչ զենք որտե՞ղ է թաքցրել, մերձավոր անվելքում էս այն սա հասկացած, նոր մի հատ ասեն, հələ դավայցի մի հատ էս Պաղեստինի թեմա մի հատ ուրիշ ձև խոսանք, հասկանում ես, մենք էլ նույնը պետք է անենք, բայց դու չես անում ու ըտեղը որ քո աշկի վերևը նախ դունկ կա, ինքը զզվել է, ինքը փրճոտ է, ոչ ուզբեկի յոնքը լինի, հասկանում ես, ինքը դեբիլության ունկա, ինքը դեբիլ է, պեչատով դեբիլ է, ինքը զրոյից մինուս անսահմանություն IQ ունեցող հոնք է, որը չի կարելի մեր իրողության մեջ այսօր, երբ որ այսպես տարածաշրջան այսպես երում զերում է, այդ ինչ որ կնիկը սիրում մեջ աղջիկա էջ մտնի, այնտեղ այտեն սիրուն դրած կարծածեք Իսրայել, Իրան, բան, եթե չկարողանաք իրար փող կապակցել, զանգեք, ես ձեզ կփող կապակցեմ, չնայած չեմ կարծում, որովհետև ձեր ծրագիրը տրվում է ԱՄՆ դեսպանի կողմից, ու դուք այդ դեբիլությունները, այդ դուբինությունները բերում եք, պարտադրում եք մեր ժողովրդի վրա, ու դուք չունեք դրա իրավունքը։ Այս իմ լայվը խաղիկներով, մաղիկներով, հումորով, մումորով այն նրա մասին է, որ ձեր տեսակը ընդհանրապես մեր ազգային պատմության էջերից պետք է կտրվի քո տեսակի ոտքը։ Ոչ թե քո անձի բանը, ոչ թե հետո քդ կորես մորես, բաբշե ոչ մեկ հետաքրքիր չի։ Քո այդ դուբինա մտածելակերպը, որը ազգային ու պետականամետ պատկերացում առհասարակ չունի, մեջը մոտ զրոյ է, ասենց մի հատ։ Այդ զրոն 5000 տարվա պատմություն ունեցող ազգի պատմության գրքերում անելիք չունի։ Արա ձեր ոտը պետք է կտրվի այդպես, հասկանում ես կյանք։ Դուք մարգինալներով կհավաքվեք թուրքերի հետ խաղաղասիրություն Բանեսյանը, այսինչ թուրք, այսինչ թվին, փրկել այսինչ հային բան, ես սկայֆերով կապրեք, կենացները կխմեք այդ թուրքերը կհանգստանաք։ Ոչ ցեղասպանության թանգարանում, ոչ պատմության թանգարանում, ոչ մատենադարանում, ոչ ազգային գրադարանում, ոչ ԱԱՑ-ում, ոչ արտգործնախարարությունում, ոչ ՊՆ-ում, ոչ առավել ևս առաջնագծին։ Այդ զոմբիացած հայի տեսակը չպետքա մոտենա ազգային պետականության կառուցման հիմնասյուներին, ջոգիր, որոնք պետք է ցեմենտից սարքածլնեն։ Գաջը չպետք է գայլանաց, ես եմ ստեյ ցեմենտը, ջոգիր, գաջը սարա։ Գաջես, գաջել չես, երևի դա կոմպլիմենտ, կավիճ եք, ինչ եք, այսպես ամերիկացի դեսպանը դրել է, այսպես ներվերներից վրա, այսպես, այսպես գծմծում է, 2 տարի է, ու զզվել են քեզնից էլ, հասկացար, քեզ բռնած կավիճի տեղ այդ դեբիլից էլ։ Պրոստի ես չեմ ուզում, որ ռուսը գա պադուշկան այսպես իրանց տուալետներում այսպես թրճած, այդ գրատախտակը այսպես սրբի մաքրի, հետո այսպես ինքը ոնց ուզի, քարտեզը գծի, ջոգիր կյանք։ Ես չեմ ուզում Հայաստանի Արցախի քարտեզը ռուսի ձևով գծվի կամ ամերիկացու ձևով։ Այդտեղ է պետությունը պետություն դառնում, երբ որ ինքը կանգնում այն մյուսներին ասում է, չէ, իմ ջուրը այստեղով է անցնում, իմ հողը այստեղով է անցնում, իմ զինվորի արյունը ստեղ է թափվել, ես 2 ոտով պինդ կանգնած եմ այս հողին, ես մի քայլ հետ չեմ գնում, ոչ թե ոչ մի թիս հող, ոչ մի քայլ հետ, այն ազգը, որ մի քայլ հետ գնաց, դուշմանը գալու է 100 քայլ հետ դարձ տանել տա, այդ է ալնելու, այս ամեն ինչը դրա մասին է, ու դու քո դեբիլ լայվերով մինգի ազգի այգին ու դարձրու քո քոպակ հայվենքը, ինձ տարից գիլաս եմ հավաքում, տարից թոգել եմ հավաքում,
Միարա, արա։ Ստեղ հինավուրց հաճար աճում, ջոգիր ստեղ մածունը առաջին անգամ ստեղծվում։ Ստեղ գութանով վարա գնում, տղամարդու ձեռներով կոնկրետ երկա գրում, հորովելա գնում։ Ինչս եկել խզխզան ձենով զզվելի անսուլուղ ձևով, պլասկա ստոփալով ընկելես հայկական դաշտերը։ Դու մետ քեզ նայի Կոմիտասի պերսպեկտիվից, ինձ Կոմիտասը քեզ նայր, ինչ էր մտածելու։ Մտածել ես այդ մասին, շատ հետաքրքիր է։ Անդրանիկ Փաշան քեզ նայր, ինչ էր ասելու։ Նժդե քեզ նայր, ինչ էր ասելու։ Դու իրանց պերսպեկտիվայից քեզ նայած կաս։ Դե մենակ կանգատ պերսպեկտիվան է հաշիվ։ Կանի կդ համանդրանիկ Փաշան եմ, Գարեգին Նժդե եմ, համեսին չէ, համեն Կոմիտասը, ովքեր են դրանք վաբշե քո կնգատը։ Դու էլ Խոճուշ ջան, այդ մասկոքով, այդ դիմակահանդեսով միա, դու իտակ դիմակավորված ես կյանք, պետք չի դու տենց ֆակտիչ ես գիտնես հելնես քուչեքը, ցույց տաս ազգին, որ գիտեք հիմա պետքա դիմակ դնել, այդ դիմակը դու պետքա Բրազիլիայում դրած լիներ, չէ հելնի դնգներ չոլերը։ Ջոգիր, որ գնացին են Բրազիլիային, ախմախին են փաթաթվեց Իրեսյանեն, հետո եկար Մեղրի, ժողովրդին էր փաթաթվում Պաչիկ, Մաչիկ Եսյանեյան, այն ժամանակ պետք է մասկին կապած լիներ, ու դու բաբշ չպետք է խոսես, դու առաջին տիկինը չես։ Ու քո ֆոնդերի հանդեպ կա կոնկրետ հարցադրումն է, որ Ռուսաստանի Դաշնությունն է տալիս ու ինձը դուր չի գալիս։ Ես չեմ ուզում ձեր ապուշությունները, ձեր գեղցի շուստրությունները դառնան արտաքին քաղաքական դաշտում անդառնալի կորուստներ։ Սկանա։ Ես ձեզ շատ եմ սիրում, Ժողովուրդ ջան, մերսի, որ միացաք այս այսօրվա թեման։ Խնդրում եմ այդ հոդվածները կարդացեք Image-ում, մշուախ չկա Image-ում, այլ կխոսանք գեոպոլիտիկայից, բայց այս ամեն ինչը հիմա իրար է հակնելու, սաղ։ Ոչ մեկ տունը չպետի նստի, ոչ մեկ դիմակահանդեսի մաս չպետքա դառնա, ոչ մեկ մեր աչքերը, մեր բերանը ոչ մի բան չի փակելու, ու Արցախը մեր ոտերի տակից տանի, հետնել մեր սաղ հայրենիքը, չի լնելու, սկամ բան, բաչիկներ, լավ տրամադրություն, լավ իրիկում, ուժեղ, պակա։